Հակառակի ԱՀԿ դիտորդական առաքելության ներկայացուցիչների կարծիքների, թե Հայաստանում ընտրություններն անցել են օրենքով սահմանված կարգով և լուրջ խախտումներ չեն եղել, մի խումբ ակտիվիստներ ասուլիսի միջնամասում հանդես եկան հայտարարությամբ, փորձելով ապացուցել, որ քվեարկության ժամանակ արձանագրվել են բազմաթիվ խախտումներ և արդյունքներն էլ կեղծված են։ Սկզբում պատասխանատուները փորձեցին խոչընդոտել ակտիվիստների գործողություններին, սակայն նրանք ավելի համար գտնվեցին։ Ասուլիսն ընդհատվեց շուրջ 25 րոպեով, ինչից հետո վերադարձավ իր բնականոն ընթացքին։ ԵԱՀԿ դիտորդական առաքելության ղեկավար դեսպան Հայդիթ Հալյավինին միջադեպի և երիտասարդների պահանջների շուրջ մեկնաբանություններ տալուց խուսափեց հայերեն չհասկանալու պատճառաբանությամբ։ Ցավում են, որ մենք չհասկացանք, թե ինչ կատարվեց քիչ առաջ, քանի որ իրադարձությունները զարգանում էին մեզ անհասկանալի լեզվով։ Այդ իսկ պատճառով որևէ մեկնաբանություն անել չեմ կարող, ասաց Հալյավինին։ Նա ակտիվիստներին առաջարկեց բողոքն իրենց ներկայացնել գրավոր անգլերենով և խոստացավ պատասխանել լիմուին։ Դեսպան Թալյավինին ամեն դեպքում գնահատեց ընտրությունների ընթացքը։ Մենք կարծում ենք, որ ընտրություններն անցել են խաղաղ և ժողովրդավար պայմաններում։ Մեր առաքելությունը խախտումներ չի արձանագրվել հաշվարկների հարցում, սակայն կային որոշ թերացումներ, որոնք հետագայում պետք է վերացնել։ Մենք համարում ենք, որ ԵԱՀԿ ՀՀՄ-ի ներկայացված զեկույցը չի համապատասխանում, չի ներկայացնում այն պատկերը, որը որ 3 տեղ ունեցել հա Հայաստանում, եւ խնդիրը ոչ թե ինչ-որ պահանջներ ներկայացնելն է, այլ քաղաքացիների տեսանկյունից ներկայացնել այն իրականությունը, որը որ քաղաքացիները ֆիքսել են 3, այսինքն խայտառակ կեղծված ընտրություններ, շոու միջոցառում։ Դիտորդական առաքելության անդամները, ովքեր չեն տեսել համացանցում տարածված ընտրախախտումների մասին բազում տեսանյութերը, այլևս հնարավորություն ունեն նրանք ուսումնասիրել։ Դրանք արդեն պատվիրակներին կուղարկի ասուլիսին ներկա մեր գործընկերը։ Սակայն դիտորդական առաքելության ղեկավարները նկատեցին, որ ակցիայի մասնակիցները չգիտեն, թե իրականում ինչն են իրենք դրական, ինչը բացասական գնահատել։ Որպես դրական կողմ կարող ենք ասել, որ թեկնածուներն ազատ քարոզ արշավ անցկացնելու հնարավորություն ունեին։ Ընտրության վարչարարությունը կատարվեց բարձր մակարդակով, զանգվածային լրատվամիջոցները հավասարապես լուսաբանեցին բոլոր թեկնածուներին։ Ինչ վերաբերում է ընտրախախտումներին, դրանք իհարկե եղել են, սակայն դա լուծելի խնդիր է։ Իրադարձությունների ականատեսը եղավ նաև ՀՀԿ նախագահ Սերժ Սարգսյանի կենտրոնական ընտրական շտաբի պետի տեղակալ Դավիթ Հարությունյանը, ով կարևորեց այն հանգամանքը, որ եվրոպական երկրների ներկայացուցիչները պատրաստ են շարունակել համագործակցությունը մեր երկրում ընտրական գործընթացի բարելավման ուղղությամբ, իսկ կատարվածի վերաբերյալ որևէ մեկնաբանություն չտվեց։ Ես ձեռնպահ կմնամ գնահատականներ տալուց, կան տարբեր կարծիքներ իհարկե, ոմանք համարում են, որ շատ ճիշտ էր եւ պատեհ էր, ոմանք համարում են, որ պատե չէ, ես ձեռնպահ կմնամ իմ կարծիքի արտահայտելուց այդ հարցի վերաբերյալ։ Ամենպարագայում դիտորդները հիշեցրին, որ սա իրենց նախնական եզրակացությունն է։ Վերջնական զեկույց կլինի հետագա 10 օրերի ընթացքում կատարվելիք ուսումնասիրություններից հետո։ Արփինե Գրիգորյան, Արտյոմ Սարգսյան, Երկիրն այսօր։